Ավելի քան 600 զոհ, հազարավոր վիրավորներ եւ տասնյակ պատանդներ։ Իսրայելը հայտարարեց պատերազմական դրություն։ Երկիրն անցել է ամենավատ գիշերը։ Համաս խմբավորման անդամները համակարգված հարձակվել են իսրայելի տարածքների վրա։ Միաժամանակ ցամաքից եւ օդից Իսրայելը դեռ փորձում է վերականգնել վերահսկողությունը իրենց կողմից օկուպացված տարածքների վրա։ Պաշտոնական տվյալներով սպանվել է մոտ 400 պաղեստինցի ահաբեկիր։ Իսրայելի վարչապետը պատրաստ է վերջ տալ տարիներ շարունակվող սպառնալիքներին ու հարձակումներին և գնալ պատերազմի։ Երկրորդ օրն է, ինչ համաշխարհային առաջնորդները դատապարտում են խմբավորման կողմից իրականացված հարձակումները և հիշեցնում պաղեստինցիներին, որ այսօրվա աշխարհում ահաբեկչության համար տեղ չկա։ Հոկտեմբերի 7-ին Համաս իսլամական շարժումի հիշեցման կարգով ձեռնարկեց Իսրայելի վրա վերջին տարիների ամենամեծ հարձակումը։ Զինված անձինք հատել են Իսրայելի սահմանը հրթիռային զարկերին զուգընթաց։ Իր մասշտաբով դա աննախադեպ հարձակում էր։ Սա ամենամեծ միջադեպն է 2021 թվականի 10-օրյա պատերազմից հետո։ Վրաստանի արտաքին գործերի նախարարությունն արձագանքել է Իսրայելում ընթացող իրադարձություններին և իր համերաշխությունն է հայտնել Իսրայելի կառավարության ու ժողովրդին։ Մենք խստորեն դատապարտում ենք Իսրայելի պետության վրա իրականացված սարսափելի ահաբեկչական հարձակումը, որը մարդկային կորուստների պատճառ է դարձել, և աշխություն ենք հայտնում Իսրայելի կառավարության ու ժողովրդին։ Վրաստանի վարչապետ Իրակ Լիղարիվաշվիլին իր միկրոբլոգում, նախկին Թվիտերյան, արձագանքել է Իսրայելի վրա հարձակմանը և համերաշխություն հայտնել պետությանը։ Ես խստորեն դատապարտում եմ սարսափելի ահաբեկչական հարձակումը Իսրայելի պետության և Իսրայելի քաղաքացիների վրա, մարդկային կորուստներով և բազմաթիվ մարդկանց ծանր վնասվածքներով։ Սրտան ցավակցում եմ Իսրայելի պետության կառավարության ու ժողովրդին, շուտապույտ ապաքինում մաղթելով բոլոր վիրավորներին, գրել է վարչապետը։